Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հերոստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America. Հասել ենք։ Ոնց որ։ Փաստորեն Դիլիջանում այսպիսի տեղ էլ կա։ Մեջտեղի տնակներ դժված։ Երևի պետք է մտնենք։ Չգիտես ինչի, բայց իմ մտքով էլ նույն բանը անցավ։ Բարև ձեզ, երեխեք, կարող եմ ձեզ օգնել։ Հա, կասեք, այս տնակը ազատա թե չէ։ Այո, ազատ է։ Ճիշտն ասած, այսօրվա համար պատվիրված է այս տնակը, բայց քիչ առաջ պատվերը չեղարկեցին, այնպես որ կարող եք վերցնել, եթե ուզում եք։ Մերսի շատ։ Տեսնիպես։ Ես ինչ մեծ տուն է։ Այստեղ կարելի է պահկովացի խաղալ։ Եկեք տեսնենք ինչ սենյակներ կան։ Քանի որ այստեղ 3 ննջասենյակա, ես առանձին եմ քնում։ Այդ հաղորդագրությունը կարդա, հետո քնելու մասին կմտածես։ Նոր ենք մտել, արդեն գործանենք։ Եկեք մի քիչ շունչ քաշենք, տակ թեյ խմենք, տակ հանանք, նոր հաղորդագրությունը կկարդամ։ Չէ, Գոր ջան, դու հիմա հաղորդագրությունը կարդա, տեսնենք ինչ է մեջը գրված, հետո նոր կթեյենք։ Բայց ինչ էգոիստ եք դուք։ Ձեր ընկերը սառած Հոգնած մի բաժակ թեյ ա ուզում։ Դուք մենժում եք։ Գոր, հիմա էգոիստը մենք ենք, թե դու։ Էլ ոչ մի խոսք։ Եթե ուզում եք հաղորդագրությունը կարդալ, ուրեմն տակ թեյ ու վառարան։ Բժշկությունն էստեղ անզոր է, երեխեք։ Եկեք դե հիմա իրա ուզածը անենք, թե չեսօր էստեղ ենք մնալու։ Ես չեմ հասկանում։ Ինչ է այդ հաղորդագրությունը, մենակ քեզ գալիս։ Որովհետև այդ գիրքը ես եմ գտեղելոք։ Ու այդ ճակատագրական պատահականության պատճառով մենք հիմա բոլորս տանջվում ենք այստեղ։ Դե հիմա մեր բախտն էլ այդպես դասավորվեց։ Դավիթ, փայտը փոխանցի։ Դուք որ օրվա վառարան վառողն եք։ Նայեք ու սովորեք։ Դավիթ, փայտը տուր։ Թուղթ պետք է։ Այստեղ անձեռոցիկ կա, տամ։ Այստեղ մի կտոր կա կղերիքի։ Լուրջիկ։ Այս ուրիշ բան։ Այ հիմա կարելի է հանգիստ հաղորդագրությունը կարդալ։ 64-20։
Ահա 64 H Էսա ու 20-րդ տող։ Ու խնդրեմ։ Զգույշ եղիր, որ քարտեզն այնտեղ չմնա, թե չէ փայտերի հետ կայրվի կգնա։ Թուղթ պետքա։ Էստեղ անձառոցիկ տկա, տամ։ Էստեղ մի կտոր կա կղերիքի։ Ոնց որ չկա քարտեզը։ Մտածում եմ կարողով արվելա։ Գրքի կեսը կարդացի, բայց ոչ մի ադեկվատ բան չգտա այս վառարանի պատմության հետ կապակցվող։ Ես ինչ արեցի ես։ Ինչի անմիշտ իմ հետ կատարվում էսպիսի բաներ։ Չնայած ամեն անգամ կարողացել եմ պատվով դուրս գալ նման իրավիճակներից, բայց այս անգամ աչքիս չի ստացվի։ Մեր առած ամբողջ գործը ջուրը գցեցի, ավելի ճիշտ կրակը գցեցի ու մեզ էլ հետը։ Ուրմեն, Դավիթ, ես կենաց չես? Կնաց եմ։ Իմ քունն էլ չի տանում։ Զգում եմ, լոպեն մեկ պտտվում ես։ Տեղս չեմ գտնում։ Ես էլ, բայց լոպեն մեկ չեմ պտտվում։ Աչկերդ փակի։ Չէ, չէ, չվարես, չվարես։ Ես ինչ եմ անում, բոլորին կարտնացնեմ, բայց ինձ զսպել էլ չեմ կարողանում։ Ես չեմ հասկանում, ես գորը ինչի է, այսքան ծրված։ Ոնց կարելի է քարտեզը վառել ու չհասկանալ, թե ինչ ես վառում։ Հիշում ես, որ էլի դիլիջանում ենք, գորը իմաստուն գլխարկը հակած եկավ ու չէր հասկացել, որ հուշումն է գտել։ Հա, ձեր ճամփաներից ո՞ր մեկով են գնալու։ Այս կողմում սոսանակ չկար։ Էդ ի՞նչ գլխարկա գլխիդ։ Դե ծառից կախված էր, երևի ինչ-որ մեկը կորցրել է։ Լավն է, չէ՞։ Սազմա ինձ։ Վայ գոր։ Իմաստուն գլխարկն ես գտել, չես էլ հասկացել։ Հասարակ գլխարկա, սրա իմաստունը ո՞րն է։ Դե այս երկուսի մեջից իմաստունը միանշանակ գլխարկն է։ Վայ գոր։
սիրտ ձայներ։ Արջա։ Ավելի շատ դինոզավր։ Բա հիշում ես, որ գորին մեղուն կծեց, երբ սնդուկ էինք փնտրում։ Հա, ասաց մախում եմ մեղուններից, մենք էլ ասացին, որ այդ վախից ազատվես, գնա մեղվանոց։ Գտա։ Ինչ գոր, վայ գոր, գոր ինչ է գոր։ Կրահեք երեք անգամից։ Մեղուն կծեց։ Բինգո։ Ընկերներդ քեզ վատ խորուր չեն տա։ Հիմա 100 անգամ ավելի շատ են վախենում մեղուներից։ Հիմա երազիզել են գալու։ Հիմա այստեղ նստած հիշում ծիծաղում ենք, բայց իրականում շատ տխուր պատմություն է ստացվում։ Ստացվել պրծելա։ Պարկենք քնենք առավոտյան առաջին չվերթով Երևան։ Այդուր 21, 1. Համարյա ամենա վերջնը, հեսա, քարտեզը մոխրից կվերածնվի, եթե գտնեք դուք երկու ուղի, մեկի վերջում գեղեցիկ մի շենքում խաչքարեր կգտնեք դրված անկյունում, նրանց մեջ տեղում փոքրիկ սնդուկում քարտեզի մի մասը ձեզ է սպասում։ Լուրջ եմ ասում, եթե ես գորի տեղը լինեի, մի վարկյան չէի կարողանա աչքը կպցնել, բայց մեր պարոնի պետքն էլ չի, ոնց որ ինքը չի տապալել մեր առաքելությունը։ Գիրքը ինչի է փորին դրել։ Որ փորիկը չմրսի։ Ես գորի պես անտարբեր ու անպատասխանատու մարդ կյանքումս չեմ հանդիպել։ Չես էլ հանդիպի, ես աննախադեպ առաջարկեր, նմանը չկա։ Սառը ջուր չլցնենք վրեն։ Իմի ջայլոց, ես ամեն ինչ լսում եմ։ Ես ձև էիր թափում։ Դիմանում էի, բայց երբ ասացիք, սառը ջուր չլցնենք վրան, ոնց որ երման ջուր լցնեին վրաս։ Հա նույնիսկ սրամտում ես։ Ես կարծես ստեղծված իրավիճակից ելք եմ գտել։ Ինչ ելք։ Գթողնեք հագնվեմ։ Բարև Անի ջան, ինչպես ես։ Մի վարկյան։ Ինչ։ 121։ Այսա։ Քարտեզ մեկը։ Քարտեզը մոխրից կվերածնվի, եթե գտնեք դուք երկու ուղի։ Մեկի վերջում գեղեցիկ մի շենքում խաչքարեր կգտնեք դրված անկյունում, նրանց մեջտեղում փոքրիկ սնդուկում քարտեզի մի մասը ձեզ է սպասում։ Ոնց որ թե փրկվում ենք, ինչ կասես։ Մի մասը։ Բա մյուս մասը։ Մյուս մասը անհայտ է։ Եկեք գտնենք այս մասը։
պետք է հասկանա, թե այդ ինչ շենք է, ինչ խաչքարեր են։ Թե եթե խաչքարերը շենքի մեջ են, դա հավանաբար թանգարան կլինի։ Բայց որը։ Մենք այս կողմերում ոչ մի թանգարանում չենք եղել, ինչ ասեմ, ամոթում ես։ Եկեք զանգենք Միհրանին, ինքը կարող է իմանա։ Դա կոչվում է Դիլիջանի երկրագիտական թանգարան պատկերասրահ։ Իր տեսակի մեջ եզակի թանգարան է, եթե հաշվի առնենք ցուցադրված նմուշները։ 1920 թվականին այն հիմնադրել է արվեստաբան ու գիտնական Սերիկ Դավթյանը։ Հետաքրքիր հանգամանք կա կապված թանգարանի արտաքին տեսքի հետ։ Այն շատ նման է Հաղարծի վանքի Գավիթի արևմտյան ճակատին։ Միրան, մենք հասանք, մտնում ենք ներս։ Մտեք։ Նկարիչների գործեր կտեսնեք, ընդ որում բնօրինակներով։ Նայեք, Այվազովսկու նկարներն են սրանք։ Դրանք ծովային տեսարան և Քրիստոս Տիրաշակերտներով կտավներն են։ Այդտեղ նաև կտեսնեք Մինասի, Թերլեմեզյանի, Սարյանի, Սուրենյանցի կտավները։ Գնացեք քնությունների սրահ։ Այնտեղ ընդոպ միջև մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակի իրեր կան։ Խաչքարերն էլ են այնտեղ։ Միրան, մենք սնդուկը գտանք։ Մեջն ի՞նչ է։ Եկեք դուրս գանք, այստեղից կնայեք։ Միհրան, այստեղ ինչ-որ փազլի կտորներ է։ Այ հենց այդ պազլը հավաքեք, ձեր այրված քարտեզը կստանաք։ Ավելի ճիշտ դրա կեսը։ Ցավոք, բայց մեր գորը այրել է ողջ քարտեզը։ Ով էր խնդրել քարտեզի մյուս մասը։ Խնդրեմ։ Ինչ եղավ։ Գորին հաղորդագրություն եկավ։ Կարթագորջան։ Այնտեղ որ լիճը գետ է դառնում, ջինջ ու հանգիստ կանգնած են դրանք։ Ու կիմանաս ինչ է քարտեզի մյուս մասում, այն քարտեզի, որ այրել են ոմանք։ Այդ ոմանքը… Դու ես, գոր, այդ ոմանքը հենց դու ես։ Բայց գիրքն ինչ իմացա, որ քարտեզը այրվելու է։ Այդ գրքում կարծես ամեն բան նախատեսված է, դրա գաղտնիքը դժվար հիմա իմանանք, եկեք հանելու կվերցանենք։ Գրված է, այնտեղ ուր լիճը գետ է դառնում, որ գետը կլինի։ Ջինջ ու հանգիստ կանգնած են դրանք։ Նավերի մասին է խոսքը գնում երևի։ Իսկ նավերը նավահանգստում են կանգնում։ Ուրեմն դա Սևանն է, միայն այնտեղ նավահանգիստ կա։ Հետևաբար գետն էլ Հրազդանն է, Սևանից միակ սկիզբ առնող գետը։ Ուրեմն մենք պետք է գտնենք Հրազդանի ակունքը ու այնտեղի նավահանգիստը։ Ես ոնց որ թե ձեզ պետք չեմ այս պահին, կապի մեջ կլինենք։ Գնացիք։
Ստացվեց։ Վերջապես։ Տեսակ, իսկ դուք վախենում եք։ Ցրտեց։ Գնամ վառարանը վառեմ։ Ընթրիկ չանենք։ Հոյակապ միտքա։ Մի հատ քարտ ես տվեք, ես փայտերը կպցնեմ։ Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։